որ բարձրանում ես կենտրոնից Նորքի ճանապարհով, ես տեղով գնում գալիս եմ բան, տենց պարբերաբար։ Այդ ճանապարհը վերջին շրջանում տարին մեկ քանդում, հիմնանորոգում են։ Խնդիրը վերաբերում է հենց ձեր այս բերած կարգավորման առարկային, այսինքն համակցված աշխատանք չի տարվում։ Համայնքը հիմնանորոգում է, դա պարզվում է տեղից տակից պիտի մալուխ գնա կամ ջրագիծ։ Այնտեղ էլ ինքն է իր գնումներով անում, բերում նորից ճանապարհը քանդում են, անորակ հետո դրանից հետո հիմնանորոգվածը վերանորոգում են եւ նորից փոս է առաջանում, նորից համայնքը վերանորոգում է։ Սենց շարունակ, էլի, այս որ հանրությունը չվճարեր, տեր ունենար, հաստատ այդպես բան չէր լինի, էլի։ Այդ հանրային ծառայություններ մատուցողները, որոնք գնում են անում ու տարբեր նաև աշխատանքներ են անում, դրանք անում են մեր համայնքներում, մեր ճանապարհների վրա, որն էլ վերանորոգվում է մեր վճարած հարկերով, համայնքային բյուջեից կամ պետական բյուջեից։ Հիմա ստեղ որ համակցված աշխատանք չկա, անընդհատ ինչ տարբերություն, ಯಾ հոսանքի տված փողից մի մասն է անիմաստ ծախսվում կամ ջրի վճարից մի մասն է անիմաստ ծախսվում, կամ մեր համայնքին կամ պետությանը տված հարկերն են այսպես անիմաստ ծախսվում։ Նորքի ճանապարհը ձեզ օրինակ։